Սիրելի հայրենակիցներ, այժմ ես խոսելու եմ 100-ավոր միլիոն դրամների հասնող մեքենայություններից, քանի որ շաբաթներ շարունակ պետական մարմինները նախընտրել են լռել այդ մասին, իսկ թե ինչու գուցե դուք կկրայեք այս տեսանյութի վերջում։ Ամեն դեպքում այս պահին արձանագրենք, որ ոչ քաղաքապետարանը և ոչ էլ դատախազությունը չեն խոսել պետությանը և համայնքին հասցված վնասից։ Խոսքը գնում է պետական գնումների մասին, որոնք կարգավորվում են համապատասխան օրենսդրությամբ և կառավարության որոշումներով։ Այսպես, գնումների մասին ՀՀ օրենսդրության համաձայն ցանկացած կապիտալ շինարարություն պահանջում է առանձին տեխնիկական հսկողություն մեկ այլ մասնավոր կազմակերպության կողմից։ Այսինքն, փաստացի շինարարության վերաբերյալ հայտարարվում է երկու մրցույթ՝ բուն շինարարական աշխատանքները և դրանց տեխնիկական հսկողությունը։ Այն, ինչ տեղի է ունեցել անցնող շաբաթների ընթացքում, դժվար է անգամ երևակայել։ Հիմա հաջորդաբար, 2019 թվականի հոկտեմբեր ամսին կառավարությունը իր որոշումներից մեկում կատարում է մի փոփոխություն, որը փաստի առաջ է կանգնացնում շատ ու շատ շինարարների և տեղ հսկողություն իրականացնող կազմակերպությունների։ Պետությունը այդ որոշմամբ կազմակերպություններից մրցույթներին մասնակցելու համար պահանջում է չափազանց մեծ բանկային երաշխիք, այնքան մեծ, որ շատ ընկերություններ որոշում են այդ պայմաններով այլևս չմասնակցել մրցույթներին։ Սրա մասին հետագայում մանրամասն կխոսենք։ 2020 թվականի հունվարի 9-ին պետական գրանցում է ստանում Etalon Group PB-ն և երկրով մեկ դիմում շինարարական աշխատանքների տեխնիկական հսկողություն իրականացնելու մրցույթներին և հիմնականում նվազագույն արժեք տալով հաղթում։ 2020 թվականի փետրվարի 20-ին նույն նորաստեղծ կազմակերպությունը մասնակցում է Երևանի քաղաքապետարանի կողմից հայտարարվող ասֆալտապատման աշխատանքների հսկողության մրցույթին և լինելով միակ մասնակիցը ստանում շուրջ 35 միլիոն դրամ արժողությամբ պայմանագիրը։ Կառավարության համապատասխան որոշմամբ կազմակերպությունը ներկայացնում է նաև բանկային երաշխիք, որն անհրաժեշտ է ունենալ մրցույթը շահելիս։ Իսկ հիմա ամենաուշագրավը, պարզվել է, որ նորաստեղծ Etalon Group-ի ներկայացրած բանկային երաշխիքը կեղծ է։ Ասել է, թե մրցույթին ներկայացված փաստաթուղթը ոչ թե թողարկվել է բանկի կողմից, այլ կեղծվել է։ Օրեր առաջ քաղաքապետարանը լուծարում է այդ կազմակերպության հետ կնքված պայմանագիրը և, ինչպես ասացի, չի տեղեկացնում մարդկանց։ Այստեղ սկսվում է պատմության առավել հետաքրքիր հաջորդ մասը։ Երևանի քաղաքապետարանը մարտ ամսին հրապարակում է իր հերթական, բայց ծավալներով մեծ մրցույթը՝ բազմաբնակարան շենքերի մուտքերի վերանորոգման մրցույթը։ Եթե նախորդը պարզապես տեխնիկական հսկողության մրցույթ էր, ապա այս մեկով նախատեսված են մեծածավալ շինարարական աշխատանքներ։ Այս մրցույթի չափաբաժինների մեծ մասին նվազագույն արժեք է ներկայացնում Russian Voyage անունով ՍՊ-ն, որը ևս ստեղծվել է հետհեղափոխական ժամանակաշրջանում 2019 թվականի հունվար ամսին։ Այս կազմակերպությունը ևս կշահեր 600 միլիոն դրամ և ավել արժողության մրցույթը, եթե չպարզվեր, որ այն ևս ներկայացրել է կեղծ բանկային երաշխիք։ Ես ներկայացրեցի երկու կազմակերպությունների երկու մրցույթներ, բայց դրանք ներկայացրածիցս ավելին են։ Բազմաթիվ այլ մրցույթներ ևս հրապարակված են ոչ միայն Երևանի քաղաքապետարանի կողմից, այլև տարբեր պետական և տեղական մարմինների կողմից։ Բնականաբար հարց է առաջանում. փոխկապակցված են արդյոք այս ընկերությունները և արդյոք կեղծվել են բանկային երաշխիքի վերաբերյալ փաստաթուղթը սեփական ռիսկով։ Անդրադառնանք սեփականատերերին տվյալ կազմակերպությունների։ Համաձայն պետական ռեգիստրի պաշտոնական տվյալների, Russian Voyage ՍՊ տնօրեն է հանդիսանում Վահագն Ղալումյանը։ Շատերին այս ազգանունը կարող է ծանոթ թվալ, շատերին ոչ, ինձ այն ծանոթ է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի քավորն է Իջևանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Հայկ Ղալումյանը, ով 2019 թվականի սեպտեմբեր ամսից զբաղեցնում է այդ պաշտոնը։ Ճիշտ նկատեցիք, ասացի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար, քանի որ նա դեռևս չի ընտրվել, այլ ամիսներ շարունակ հանդիսանում է նշանակված ժամանակավոր պաշտոնակատար և սպասում համայնքների խոշորացմանը, որպեսզի իրենց համար ավելի նպատակահարմար դեմոգրաֆիայով կարողանա մասնակցել ընտրություններին։ Հաջորդ ինձ ծանոթ Ղալումյանը վերջերս հայտնի դարձած իմ քայլը խմբակցության պատգամավոր ԱԺ ծեծկրտուքի ժամանակ հետևից խփող, խփելուց հետո արարքից հրաժարվող Վահե Ղալումյանն է, ով վարչապետի քավորի եղբայրն է։
Հարազատ եղբայրը։ Ի տարբերություն Վարչապետ Փաշինյանի падգամավոր դարձած ազգականներ Սիփան Փաշինյանի եւ Հրաչյա Հակոբյանի, Վահե Ղանոմյանը իմ քայլի համամասնական ցուցակում զբաղեցրել է անցողիկ 31-րդ տեղը։ Իր կենսագրության հետաքրքիր դրվագ ԱԺ պաշտոնական կայքից 2003-ից 2006 թվականները Իջևանի Ճանշին վարչության գործադիր տնօրենի տեղակալ, 2006-ից 2015-ը Իջևանի Ճանշին վարչության գործադիր տնօրենի առաջին տեղակալ։ Կարծում եմ, պարոն Ղալումյանը ունի տենդերների մասնակցության սոլիդ փորձառություն։ Ամփոփում ենք այս ամենը վերհիշելով Russian Voyage ՍՊ տնօրեն Վահագն Ղալումյանին, ով հետհեղափոխական շրջանում ստեղծել է այդ ՍՊ-ն և մասնակցել շինարարական խոշորածավալ մրցույթի, ներկայացնելով կեղծ բանկային երաշխիք։ Հստակ ազգակցական կապը չեմ կարող նշել, միայն կասեմ, որ իրենք միմյանց մեջ ասում են, որ իրենք հորեղբոր տղաներ են։ Իրավապահները այս ամենից կարծում եմ արդեն տեղյակ են։ Հարուցել են արդյոք քրեական գործ եւ ինչ շրջանակների համար չեմ կարող ասել, բայց կասեմ, որ երկու շաբաթ արդեն անցել է այն բանից հետո, ինչ բանկը տեղեկացրել է Երևանի քաղաքապետարանին այն մասին, որ նման երաշխիք չի թողարկել եւ Ղալումյանի տնօրինած ՍՊ-ի ներկայացրած փաստաթուղթը կեղծ է։ Այս ամենը ինչու եմ ես հրապարակում, այլ ոչ իրավապահները, կրկին կդժվարանամ ասել։ Կդժվարանամ ասել նաև, թե փոխկապակցված են արդյոք բանկային երաշխիք կեղծած երկու նորաստեղծ կազմակերպությունները՝ Etalon Group-ը և Russian Voyage ՍՊ-ները։ Թող իրավապահները քննեն և պարզեն, գուցե այս երկու կազմակերպությունների գրասենյակներն են գտնվում նույն շենքում, կամ գուցե Պարետատունը, որը հնարավորություն ունի տեղորոշելու և փոխադարձ զանգերը վերծանելու, տեսնի, զանգահարել են արդյոք իրար երկու այս կազմակերպության տնօրենները և արդյոք Ղալումյանը ինքը զանգահարել է падգամավոր կամ քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Ղալումյաններին, թե ոչ։ Հարց է առաջանում. Կարող էին արդյոք բիզնեսմենները դիմել այսպիսի գործողությունների առանց քաղաքական երաշխիքների։ Համոզված էին արդյոք, որ իրենց ներկայացրած բանկային երաշխիքները չեն ստուգվելու։ Համոզված էին արդյոք, որ իրենց պլանները չեն խափանվի և բանկային կազմակերպությունը չի դիմի իրավապահներին։ Այս հարցերը թողնում են պետական մարմիններին։ Միայն թե չասեք, որ սա պատրաստվում էիք հրապարակել հենց վաղը, պարզապես ձեզնից ես առաջ անցա։ Դա արդեն տեսել ենք, լսել ենք և հույս ունենք, որ այս ամենի վրա լույս կսպրվի։ Շնորհակալություն, այսքանը։